Ջան, բարև բոլորին, այսօր մենք նկարում ենք մի հատ վիդեո, որտեղ որ ես մի հատ տուն եմ առել, ու ուզում եմ իրար հետ գնանք այդ տունը նայենք, տենանք ոնց է, ինչ տուն է։ Այսօր ոնց որ հասցեով ճիշտ եմ եկել, բայց շատ խուլ տեղ է, էլի, ասենք, չեմ կարծում էսի վարձով տուն ա որ տան, էլի։ Արա, ես ասեցի առել եմ, ա, չէ, Ջորջ, եթե ասել եմ առել եմ, խառնել եմ, վարձով եմ վերցրել ես էս տունը, բայց շատ մամռակալած ինչ որ տուն ա, չգիտեմ, խի են սենց վարձով տալիս սենց տներ, բայց ես իմ, ինձ թվում է շատ հին, օրես ինչ բլբլոտած տուն ա, վախ, մամա ջան, արա։ Հորես, հալա մենք էսի սաղ կմաքրենք, որովհետև ես թուրել ունեմ մոտս, իսկ դերով էլ սրանք հեշտ է ջարդվում։ Սի վեկալ ենք, հələ մտնենք։ Օրես ինչ է։ Հələ գնա ստեից։ Օրա ժողովուրդ, ինչ տուն է, արա։ Ինչ քանված է։ Օրես ինչ ձեն եկավ։ Ինչ կողից էս ինչ ձեներ ա գալի անկապ։ Աս լավ։ Առաջին հարկը պարզ ա, ախր էս սենց կարգի ջուր ա վերևից կաթում, բան անում։ Ինչ բլբլոտած տուն ա, ժողովուրդ։ Սենց բան կլինի։ Լես էլ ստեից ռադար եկե, вообще։ Հələ մի րոպե։ Էս Ստե նայենք, էս պահարանի մեջ, в принципе, բան չկա։ Չգիտեմ ինչ ա։ Ընդհանրապես։ Ստե բան չկա։ Քելեք լավ, ոնց երևի հելենք։ Այ արա խրվես Սարդոստանների մեջ, սաղ ստե Սարդոստանն է։ Այս երկրորդ հարկն է вообще։ Բոլեր։ Ահա, ժողովուրդ, սենց երկրորդ հարկը вообще ավիրած վիճակում է, հեսա տենանք երկրորդ հարկում։ Տան տերը, որ ինձի վարձով տվեց, ասեց կրավատ կա տան մեջ, որ գոնե բան է։ Ես երևի կզանգեմ ընկերոջս, կգա ինձ գոնե մի քիչ կօգնի, ստե հավաքենք, բան կանենք։ Դե չէ, էս ինչ ա կատարվում։ Ստե ընդհանրապես բլբլոտած տունը։ Չեմ կարենա էսի մենակով ես հավաքեմ։ Օրոս։ Արա, էսի սենյակն ա աշկիս, ստե բրանյաներ էլ կա, բան եփելու տեղ է կա։ Օրես ինչ տուն ա։ Որ ծակերը որ ինչ անկապ բացած։ Ով էս ագին սանձրևն էլ որ կտրվեր լավ կլիներ։ Օրո էս բաները, էս եղանակը էս ինչ վատն է։ Ոյ, արա, ժողովուրդ, էս ինչ էր։ Վախ, մամա ջան։ Որ էս բլոկը ուր անհետացավ։ Արա, ժողովուրդ, էս ինչ էր։ Ինչ ձեներ ա րոպե մեկ լսվում կողքից։ Որ ես էս տանը չեմ կարա մնամ, կամ էլ պետք է մեկին կանչեմ, օգնի ստեց, էս ամեն ինչը ռադ անենք, էս մամուր բան նոր։ Տեսաք ինչ դեմս հելավ։ Ես շատ-շատ մենակ խաղերի մեջ տեսած ելնեի այդ ապուշություններից այտենց։ Սր մանիկ են ելներ, թե ինչ ելներ։ Ոյ, ժողովուրդ, արա լեղաճակ եղա։ Հələ պրոստը ես մի քանի վայրկյան սուս մնամ, սրտի ձենը լսեք։ Լսում եք ինչ արագ ա խփում, վա։ Լեղաճակ եմ եղել։ Վախ, մամա ջան։ Արա, Սարդոստանների մեջ որ րոպե մեկ չեմ լռվում։ Ոյ, մամա ջան։ Լավ, ժողովուրդ, ես սենց չեմ կարա, քելեք զանգեմ իմ ընկերոջը, ստե միտեղ ոնց որ հեռախոս էի տեսել, զանգեմ իմ ընկերոջը թող գա, մի քիչ գոնե իրար հետ կարող ա մի քիչ ապահով լինի, էս ինչ էր, արա։ Լավ, ժողովուրդ, մտնեմ սենյակ, մի քիչ քննեմ, հանգստանամ մինչև, ոխ, արա։ Արա, սենց բան կլինի, որ խի ես էս տունը վարձեցի ընդհանրապես։ Ժողովուրդ, ես զանգեցի ընկերոջս ու ոնց որ թե արդեն հասել ա, հեսա գնամ, այս մամուռները գնալով սկսում են աճել, բան անել, խորես, էլին գնում է ես Սարդոստանների մեջ։ Ահան։ Այնա, ոնց որ արդեն դռան դեմն ա, օ, խորը, էլի էս Սարդոստայինները, ապե, սպասի, գալիս եմ, մի րոպե։ Իա, այ ախպեր, ես եկել ես խիչ ես ներ, գալ, ապե, էս ի՞նչ ա դեմքը։ Ապե, արես, տղե, ժողովուրդ, էսի բան չի, էսի իմ ընկերը չի։ Արա, էս ով է էսի։ Ապե։ Հետ գնա։ Նորմալ իմ սկինն ա։ Սարո, դու ես։ Ես եմ, նորմալ իմ դեմքն ա։ Ուզում ես ասես դու նորմալ ես։ Գնա քնի հանգստացի էլի։ Ոնց որ շատ Ապե նա ով ա ներս գալի, ապե չեմ ուզում ես արդեն ես։ Ապե լավ է սրան տարել է ախպեր ստեից։ Ախպեր, ով, ում տանեմ ստեղից, դե մարդ չկա, գնա քնի հանգստացի էլի։ Ոնց քնեմ հանգստանամ, հələ քո դեմքը նայի։ Ապե Minecraft խաղ խաղում ես։ Խաղացած կաս հեչ Minecraft։ Հա, Ապե այդ Minecraft-ի կրիպերն ես, պրոստը ձմեռնային շորերով ախպեր։ լավ չես։ Ժողովուրդ, մի հատ կոմենտներում գրեք, դուք տենում եք իրան։ Ժողովուրդ, ապե սի սարոն չի։ Լավ։ Գնա քնի հանգստացի։ Որը սա կորից դեպքը նայ, ես մի բան մտածել եմ, սպաս։ Հալավ ժո, օրը մամուկներ։ Իսկ էս ինչ ա կատարվում։ Ապե էսի տուն էի վարձով վերցրել, հեռախոսով ասի, վարձով վերցրել էի, ստեղ եկա տեսա սաղ ջարդած, բան, մամուռներ, սարդոստայիններ, էս ինչ ա կատարվում ստեղ։ Քեզ կանչել եմ մաքրենք, բայց ոնց որ քեզ պիտի մաքրենք, ախպեր։ Լուրջ բան եմ ասում, չեմ ուզում, ախպեր։ Հալավ քելելը քնենք կարող ա ժողովուրդ օշկիս է երևում։ Շատ հոգնած եմ, բեսամ ձևի։ Ճիշտ ա նոր մի քիչ աշկ էի կպցրել, բայց լավ։ Դու մի արի, դու մի արի, գնա։ Ես կքնեմ, կգամ, կտենամ, դու լավ ես, թե հələ քեզ պետք է ներկենք։ Մի րոպե, արա ժողովուրդ, էս ինչ ա կատարվում։ Արա էսի ժողովուրդ, էս ինչ անոմալ բաներ ա կատարվում։ Մեկը ստեղի հոգին ա, ստե որ կար։ Մեկ սարոն ա գալի ինչ որ խաղի դեմքով։ Չէ, ով ա է, вообще ինչ ա կատարվում։ Լավ ժողովուրդ, մի քիչ քնեմ, հանգստանամ, կարող ա Սարոն ճիշտ ա ասում, իրոք իմ աշկին ա երևում, ստենանք ինչ ենք անում։ Լավ ժողովուրդ, քնեմ մի քիչ հանգստանամ, կհանդիպենք, երբ որ ելնեմ։ Լավ։ Այ, ժողովուրդ։ Այ, ժողովուրդ, ես արթնացա, որ ես ինչ լավ քնեցի, ես ինչ լավ քնեցի։ Ախ, արա, արա մոռացել էի, որ ես մամրոտ տանն եմ։ Սարոն, ախպեր, հələ սպասի, զտ անասունին տենամ վերջը լա։ Ախպեր, արա կարոտել էի քեզ, յարա, արա ջան եմ ասել, արա ինչ լավ ես դու։ Ախպեր, կրիպեր էիր է վախտին, հիմա դառա լավ տղա։ Արա ինչ սիրուն ես, ջան եմ ասել։ Ես մազը հետ կտրել ես։ Կտրել ես միշտ սենց եմ եղել։ Մազերը չես կտրել։ Չէ։ Կարող է ես քեզ երկար վաղ չեմ տեսել, բայց դե արես։ Ախ, Ավե ոչ մի օգնում ես, էս տունս մաքրենք, նորմալ տուն սարքենք, ես արդեն ներվայնացա էս։ Հա։ Մի բան անենք, էս տունը դզենք, փչենք, ես շատ գիտեմ, մի բան անենք, էլի սարքենք էս տունը։ Ձեռով։ Ձեռով չէ։ Չնայած ինչով պիտի քանդենք, ձեռով կքանդենք, բայց ես մոտս թուր ունեմ։ Ունես դու թե։ Չէ, ես թրով սարդոստայինները կքանդեմ, դու ես մամուռների հարցերը լուծի, էլի։ Կներես ախպեր։ Արե, գոնե մի քիչ ցավոտ մի խփից, գիտես ոնց ցաված։ Ես ճամփինը մաքրեմ, որովհետև անդադ ընկնում եմ, էլի։ Ես սրանք մաքրեմ մի քիչ։ Ապ, արա, էս ինչ ձայն լսվավ։ Ապե չլսար այդ ձայնը։ Լսա։ Ապե լսում ես, էս տան մեջ։ Արա հազիվ էի քնել, ելել, համակերպվել, որ էս տունը նորմալ տուն ա։ Հլա արի, էլի բան եմ ասում։ Ապե նե, այստեղ վախտին եկա, այստեղ հենց։ Այստեղ մի հատ բան հայտնվավ, չգիտեմ ինչ էր, բայց հայտնվավ, հետո էլի անհետացավ։ Արի։ Այստեղ մի բան հայտնվավ, հետո էլի անհետացավ։ Քեզ լուրջ բան եմ ասում։ Ինչ որ, նայ, նույն ոնց որ քո սկինը լիներ, նույն համարյա քո նման էլի, ոնց որ գիտես ով ելներ են, որ Minecraft խաղը հիշում ես, որ ասում էի։ Հա։ Ոնց որ դրա մեջ են Herobrine-ի պես էլի, այտենց բանը, այտենց ոնց որ մանյակ ելներ էլի, ջոգի։ Ախպեր, вообще տենց բան չկա։ Դու ուղղակի լավ չես եղել։ ոնց լավ չեմ եղել է։ Ասում եմ հենց այստեղ։ Ապե տեսար։ Ապե մի հատ էլ հայտնվել։ Ապե ես էս տանը չեմ մնալ։ Արա էս ինչ էր։ Էս ինչ էր։ Աստե ինձ արագ Արա լա էս ինչ էր ախպեր։ Արա դու նանցի, արա էս ինչ անտեսանելի։ Անեցա ցավնգի։ Վախ մամա ջան։ Արա էս ինչ է կատարվում, էս ինչ անոմալ բաներ է ստե կատարվում։ Ապե առողջություն։ Էս ինչ անոմալ բաներ է ստե կատարվում։ Ընկեր, մի բան արա, փրկի ինձ ստեից տար ախպեր։ Արա էս ինչ տուն է, էս ինչ անիծված տեղ է, ես ստե չեմ մնալու։ Վայ արա, լեղաճակ եղա։ Ժողովուրդ, նույն բան է, սրտի ձայն լսեք, պրոստը մի հատ, ասենք երկրորդ անգամ ալնում, բայց մի հատ սրտի ձայն, արա ձեռս դնեմ սրտի ձայն լսեմ, հələ սպասի, հələ կային տեղ։ Արա էս ինչ ուժեղ է սիրտը։ Արա, արա լավ, հələ քել, դնանք ինչ ենք անում։ Քել գնանք մամուռներն ու բաները։ Արա էս ինչ ծուխ է ստեից ելնում։ Ապե, ապե ռադարա։ Չար հոգիներ, ուրը, հուշ։ Այս ինչ է կատարվում։ Ապե գնացեք ստեղից, թողեք մեզ հանգիստ։ Նա հանգստացի։ Ուրեմն, արա էս ինչ է կատարվում։ Արա վայ, մամա ջան, ախպեր։ Արա էս ինչ է կատարվում։ Ապե ես էս տանը չեմ ուզում էլ մնամ, բայց կարող է դզենք փչենք էս անոմալ բաներն էլ կորի գնաս, ռադ լինի вообще ստեից։ Արի։ Չգիտեմ է ինչ անեմ ուրիշ։ Ծոկերա։ Հենց քեզ Ժողովուրդ, էս ինչ էր։ Տեսար։ Սամ։ Արա, տեսար ինչ էր ստե կատարվում։ Չէ։ Ախ, արա։ Էլի այդ բանը սպիտակ աչքերով անտերեան ինչ ա։ Ուզ, չգիտեմ, ինչ ա։ Իրական կյանքում Herobrine չկա, ձև չի, դաժե Minecraft-ում Herobrine չկա, մոդերով են այդ ապուշությունը ստանում։ Վախ, արա, ինքը Stardust-ի մեջ։ Ժողովուրդ, էս ինչ ա կատարվում, էս ինչ անոմալ բաներ ա։ Լի կոմենտներում գրեք ձեր կարծիքով, էս ինչ ա ստե կատարվում, էս տունը։ Այ արագ էս մամուռները ու Stardust-ները։ Ախր նայ, հենց էս երկրորդ հարկում այստեղ թե, չգիտեմ, այստեղ կայնած ա, ես հիմի ինչ խղճով դնեմ, էստե որտե որ այդ բաններ կայնած դնեմ, այդտեղ մաքրեմ անխղճաբար։ Ոնց։ Ես ո անսիրտ չեմ արել, սիրտից ձենը լսեք պրոստը։ Այ, այ էս քառակուսիկներից մեկի այս կոտ է երևի։ Այստե այս էս կայնած ինձ էր նայում ասենց։ Հետո չտեսար որ գնաց։ Անհետացավ։ Չէ, պրոստը անեացավ, ինչ եղավ, ախպեր, չեմ տեսել ես իրան։ Ես իրան մի ակրթարթ եմ տեսել, որից հետո վсё, ինքը անհետացավ, ինչ եղավ, մթավ, մութն էլ ընկավ вообще։ Սա անձրևն է չի կտրվում, ես չեմ հասկանում, ստե անվերջական անձրև ա տիրում։ Արա, էս կողի ձեներն էլ, արա, էս ինչ ձեներ է անընդհատ ականջիս տակ։ Ախ, Ավելով այս տանը արագ, արագ մաքր։ Արա, ականջներս տսում է, այս լուրջ եմ ասում։ Մեկ զոմբիների ձեն ա լսվում, մեկ բան ա անում, բայց հելնում եմ դու ոչ մի բան չկա։ Անընդհատ ինչ որ ձեներ ա լսվում։ Արա, ստե մութ ա, ես վախում եմ գնամ։ Արա, Սամ կգաս ընդ իրար հետ գնանք մի հատ այդ բանը, օй, արա։ Մութ ա ընդ, ես վախում եմ մենակով գնամ, քել մի հատ իրար հետ գնանք, էլի։ Հա։ Արա, բես Սամ վախում եմ, ախպեր ջանս փշաքաղում ա։ Օй։ Լքել։ Թուրն է ձև վերցնում ձեռս։ Օй։ Լստը տնենք ինչ ա։ Չէ, հիմա բան չկա ստե։ Այ ստե կայնած էր։ Հիշում ես։ Հա։ Տեսանք իրար հետ։ Այ ստե կայնած էր։ Ախ, մամա ջան, արա։ Էս ինչ ա կատարվում ստե ընդհանրապես։ Որ ես այդ վարձով տվողին էս տանը գտնելու եմ, ասեմ, հլը արի դու ստեղ գոնե մի օր ապրի էս տանը։ Հլը արի տուն, տենենք ինչ ենք անում։ Ոայ, Սամ դուռը բաց ա, արի։ Եկա։ Սամ կուզես միշտ դու գնա քնի հանգստացի, ես սրանք կմաքրեմ բան։ Կանեմ։ Հա, ես մի չեմ քնում։ Դու այնտեղ վերևը կրավատներ կա, գնա դրանց վրա փափուկ-փափուկ քնի։ Ոայ։ Մի ինչքան ժամանակից քեզ գամ արթնացնեմ, մի կես ժամից գամ։ Հա։ Լավ։ Ոնց քանդենք։ Ահա ժողովուրդ, ես էս սարդոստայինները բան արեցի, քանդեցի, արդեն սա միստակն էլ է լրանում։ Ու արդեն ոնց է չլինի կես ժամը լրացած կլինի, այստեղ ժամ էլ չկա մի հատ որ գնամ բան անեմ, Սամի արթնացնեմ, մեռնեմ ես իրեկը։ Ինչ աուրնա ժողովուրդ։ Ինչ աուրնա, Սամ։ Սպասի։ Ինչ աուրնա, Սամվել։ Ժորդ ձեն չեմ լսել, բացի այս մշտական շուխուրից դուռն է բաց է։ Սամ։ Արա Սամը սուր է, մեռնեմ ես իրա։ Յա։ Սամվել։ Եվ ես այդտեղ հայտնաբերեցի, որ իմ ընկեր Սամվելը մահացած էր։ Ժողովուրդ, Սամո, Սամ, ապեր։ Ժողովուրդ, պետք է արագ հիվանդանոց զանգեմ։ Արա սա արյան հետքերը ուր ա գնում, այս աչքիս մարդը սպանի բանն ա, որովհետև արյուն ա այնտեղ թափել, ուրեմն հաստատ մարդասպան ա եղել, որ ժողովուրդ հետքեր են ստե տանում, լը սպասեք։ Միջև շտապ օգնություն զանգել մի հատ, սպասեք հլը։ Սուր են տանում, էս արյան հետքերը տանում են դեպի օվկիանոսը։ Սպասեք, ահա։ Չի։ Արուն քանդեցի ոնց որ։ Ժողովուրդ։ Տենամ էս ինչ ա ստե կատարվում։ Ժողովուրդ, ես չեմ հասկանում ոնց է եկել ստե հասել ու մտել օվկիանոս։ Ուր ա անհետացել ա, ինչ արել։ Նավ ա եկել հետևից, հատուկ էդ ինչ մարդասպան պտի լիներ, որ նավով գար։ Ես չեմ հասկանում, էս ինչ ա կատարվում։ Ախպերս, ընկերս, արա, սենց բան կլինի։ Չէ, ժողովուրդ, ես պիտի հաստատ արագ վազեմ քաղաք, թե չէ ես էլ եմ Սամի օրին ընկնելու։ Պետք է արագ վազենք քաղաք։ Տան հեռախոսն է տանը մնաց, ես չեմ կարող այդ դիակին նայեմ։ Ես արագ պետք է գնամ ոստիկան կանչեմ, արագ ստե հարցերը լուծենք, ես սենց չեմ կարա։ Ինչ եմ անելու Սամը, արա, ընկերս, արա։ Քաղաքն այնքան հեռու է, մինչև վազեմ, հասնեմ։ Մի լքել եք։ Ստե ջուր, բան։ Լավ ժողովուրդ, ես հասնեմ քաղաք, ձեր հետ կկապնվեմ, կտենանք ինչ ենք անում։ Պարոն ոստիկան, արի դու տես քո աչքով այնտեղ ինչեր ա կատարվում, հələ դու արի էլի, տես ինչեր ա կատարվում։ Պրոստը այնտեղ էդի տուն չի որ մնանք, էլի։ Արի։ Ասենք վարձով են ինձ տալի այդ տունը, ընկերս էլ Սարոն, չէ, Սարոն, մի խոսքով, եկավ, բան արեց, եկան, սպանեցին ընկերոջս, հիմա դիակը տանն եմ թողել, վազելով եկել եմ քաղաք, որ ձեզ կանչեմ, պարոն ոստիկան։ Հələ եկեք տեսեք ինչ ա էլի կատարվում։ Օ, տղա ջան, ինչ ես խոսում, ոնց կարա տենց բան լինի, լը գնանք տենանք։ Ասում եմ, ոնց չի կարա տենց բան լինի, եկեք ցույց տամ տունը։ Հələ մի րոպե, տունը ուր ա։ Այ, էս է տուն։ Ժողովուրդ, տունը ուր ա։ Ժողովուրդ։ Հան, տղա ջան, բա տունը ուր ա։ Բա ես էլ եմ, չկա, տունը չկա, ժողովուրդ։ Բա Սարոն, Սարոն ուր ա։ Տղա ջան, դու կարող ա ինչ-որ հարյուցինյացաներ ունես, նման մի բան։ Չէ, էն ա, նայ, արունը մնացել ա։ Հեսա, տեսեք, արունը մնացել ա։ Էսի այդ գողի արունն էր։ Էս նայեք, այսենց էս արունը գնում ա, էս արունը գնում ա։ Հա։ Էսի արունը։ Տղա ջան, ինչ ես խոսում, էսի պրոստը կոնֆետի ներկա, ինչ ա, էսի արուն չի։ Չէ, պարոն ոստիկան, հաստատ ասում եմ արուն ա, հələ եկեք տեսեք, էսի հաստատ արուն ա։ Չէ, տղա ջան, ես 1000 տարվա ոստիկան եմ, քեզ ասում եմ, էսի բան ա, այդ ինչ էր, հա, ներկ, ներկ ա, ուտելու ներկ ա, նման մի բան, տես, համով, հələ մատով արա։ Չէ, պարոն ոստիկան, ես ձեզ ասում եմ, էսի հաստատ բան ա, արուն ա, էսի ընկերոջս մոտ էլ կար, դիակի մոտ էլ կար։ Տղա ջան, դու հաստատ հարությունյացիաներ ունես, մեզի եկել ես գործից կտրել, հասցրել ստեղ ես, որ ինչ որ լեգենդար, ես շատ գիտեմ ինչ պատմություն պատմես, այդ դրա մասին գիրք կգրես, հայտնի գրող կդառնաս, գրել դրել ես, մարդկանց բան ես անում, բա կարելի է տենց բաներ անել։ Պարոն ոստիկան, ես ձեզ 1000 անգամ ասում եմ, ես չեմ խաբում։ Մի գնացեք, ասում եմ, ճիշտ եմ ասում, էսի լավ էլի, պարոն ոստիկան, հավատացեք ինձ։ Տղա ջան, ես քեզ հավատում եմ, բայց դու ոչ մի ապացույց չունես քո խոսքերի մասին։ Ոայ, ժողովուրդ։ Ժողովուրդ, դուք ձեր աչքով տեսել եք ինչ ա կատարվել։ Ես հաստատ հարյուցինացիաներ չունեմ։ Էս պարոն գնացեք էլի մի հատ։ Էս պարոն ոստիկանն ա, էլի բան ա անում անդադ։ Ախր տեսել եմ էս վիդեոն էլ որ ցույց տամ իրան։ Ա, ես մոռացել էի, ես վիդեո ունեմ նկարած։ Քելեք իրար հետ գնանք բաժանմունք, բան անեք, տեսեք թե ինչ վիդեո եմ նկարել, համ էլ այդ ամեն ինչը կտենաք, էս տունն է, հաստատ ստեղ ա եղել, անհետացել ա, չգիտեմ ինչ ա եղել։ Եկեք գնանք ցույց տամ։